Այս պիսով երեխաներ, սկսում ենք մեր դասը, ես պետք է ձեզ խնդրեմ, որ չբղավեք, չաղմկեք, որպեսզի ես էլ իմ ձայնը չբարձրացնեմ, ձայնս մի քիչ քաշված է։ Հելո, հայ բայ բայ։ Նշանակեք նոր թեմա, Արտաշեսյանների արքայատողը, նրանց օրոք։ Եթե ինչ-որ մեկ ինչ-որ հարց ունի, խնդրեմ, եթե չի հասկացել, թող այդ հարցը տա, ես մեծ սիրով կպատասխանեմ այդ հարցին։ Ես մի հարց ունեմ, ընկեր Գալստյան, Արտաշեսյանների ժամանակաշրջանը երբ է։ Իսկ ուր են ուղեղը այդ տղա, որ ես էստեղ դասն էի պատմում, մեր դստի տեղը, զզվելի շակալ, սրան նայես, ուշադիր լսիք իմանաս բոլոր հարցերի պատասխանները։ Լավ, գոնե կարելի է գնալ մեկ րոպեով դուրս։ Ինչ կա դրսում։ Ոչ մի բան, ընկեր Գալստյան, մի օրով գնում եմ դուրս գամ։ Լևոն, ոչ մի բան, նստիր տեղդ։ Ընկեր Գալստյան, ուղղակի մի հատ դուրս եմ գնում գամ, ոչ մի բան չկա դրսում։ Այդ տղա, ինչ կա դրսում, ասա մի հատ իմանան, թողնեմ գնա, ինչ կա դրսում։ Արա դու զուքարան եմ գնում, արա զուքարան, ես դե ծիծ չես ուզում, զուքարան, դրսում ինչ պետք է, արա ինչ կարի կարա, զուքարան եմ գնում, զուքարան, էլ պետք չի։ Այդ ես զզվելի տղա,